Je suis francophone կամ ես ֆրանկոֆոն եմ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հիմնական արժեքը ֆրանսերենն է։ Հայաստանում արդեն 15 տարի է ուսուցանում է Alliance Française։ Ֆրանկոֆոն ավանում 15-ամյակը նշելիս կազմակերպության խորհրդի նախագահ Հակոբ Անդրեասյանը 2018-ի լավագույն ուսանող դիպլոմն է հանձնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ուրախ եմ, որ իմ ֆրանսերեն սովորելու գործընթացը այդպիսի ուշադրություն է գրավում եւ դա շատ մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Հույս ունեմ, որ Հայաստանում մարդիկ մի քանի օտար լեզուներ կսովորեն եւ նաեւ ֆրանսերեն կսովորեն, եւ ասի, որ գիտեք, որ իմ ժուրնալիստիկայի դիպլոմը չեմ կարողացել ունենալ ներքաղաքական պատճառներով, եւ ուրախ եմ, որ այս դիպլոմը կարողացա ունենալ միջազգային քաղաքական պատճառներով։ Շնորհակալություն։ Ալյանս Ֆրանսեզը Հայաստանում ֆրանկոֆոն մշակույթի եւ ֆրանսերեն լեզվի ամենամեծ կենտրոնն է։ Վերջին տարիներին ֆրանսերեն լեզվի հանդեպ հետաքրքրությունը մեծացել է։ Որոշ դպրոցներում խորացված ֆրանսերենի դասարաններ կան։ Ֆրանսերենի ուսուցչուհիները եւ ընդհանրապես ֆրանսերեն դասավանդողները Հայաստանում ամեն տարի անցնում են վերապատրաստման կուրսեր, ինչպես Հայաստանում, այնպես էլ ֆրանկոֆոն այլ երկրներում։ Իդեպ, ֆրանսերենն աշխարհում ամենաշատ օգտագործվող լեզուների շարքում 5-րդն է, 4-րդը համացանցի օգտատերերի շրջանում, 3-րդը գործարար աշխարհում եւ 3-րդը համաշխարհային մեդիայում միջազգային կազմակերպությունների աշխատանքներում։ 3-րդն է նաեւ ամենաշատ ուսուցանվող լեզուների մեջ, 125 միլիոն ֆրանկոֆոն ուսանող ողջ աշխարհում։ Լաուրա Հակոբյան, Էդմոնդ Հակոբյան, լուրերի համար։